Ընտրական համակարգումը հունվարից գործում է, գիտեք ինչ օրենք, որ եթե 3-4 կուսակցություն միավորվում են եւ դաշինք են ստեղծում, ան 10%-ից ավել պետք է հավաքեն, որ շեմը հաղթահարեն։ Գիտեք ինչ ծրագիր է իրականացնում։ Պարզագույն ծրագիր, թվում է թե դա նույնիսկ կարող են ներկայացնել, որ ժողովրդավարության քայլ է։ Ուժեղացնում են կուսակցությունների, դաշինքներից պետք է Իսկ իրականը հետևյալն է, կուսակցություններ մի գնացեք միավորման, ամեն մեկը գնացեք ձեր 4%-ի վրա կռիվ տվեք, այդ 4%-ները, որոնք կարող են 10 հատ լինել, որոնք մտնել պարլամենտ, դրանք փոշիացված ձայներ են։ Եվ այդ ձայները գնալու է կայուն մեծամասնությանը։ Ամբողջ էությունը սա է ընտրական համակարգի։ Ընտրական համակարգի մեջ մի հատ sense կետ են մտցել, արդյունքները ամփոփելուց հետո կարող են չեղյալ հայտարարել։ Այսինքն իշխանությունը ընտրության հաջորդ օրը կարող է տեսնել, որ ձեռնտու չի արդյունքները, ինքը չեղյալ է հայտարարում։ Սա ընտրական համակարգի ոչնչացում է։ Եվ ինձ համար ուղղակի շատ տհաճ է արձանագրել հետևյալը, որ միջազգային կառույցներ, որոնք հետևում են Հայաստանի ժողովրդավարացման եւ այս գործընթացներին, ձայն չեն հանում։